Երբ ինչ որ մեկին ձեռնադրում են հոգևորական, տալիս են հոգևոր նոր անուն։ Հին անունը աշխարհիկ համարվում է ավազանի անուն։ Մինչև 20-րդ դարի սկիզբը կամ կեսերը, երբ ձեռնադրում էին հայ հոգևորականներին, տալիս էին հիմնականում քրիստոնեական անուններ՝ Հովհաննես, Մկրտիչ, Կարապետ, Պողոս, Պետրոս եւ այլն։ 20-րդ դարի կեսերից արդեն սկսեցին տալ նաև ազգային անուններ։ Եւ այժմ կարելի է հանդիպել հոգևորականների ազգային անուններով, օրինակ Հայկ, Արամ, Արմեն, Վազգեն եւ այսպես շարունակ։ Առաջին մարդկանցից մեկը, ում ձեռնադրելուց տվեցին այսպիսի աշխարհիկ անուն, Լևոն Կարապետ Պալճյանն էր, ում 1943 թվականին Աթենքում ձեռնադրեցին վարդապետ եւ տվեցին Վազգեն անունը, եւ հետագայում դարձավ ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջին։ Նրան տվեցին վաղամեռիկ ֆիդային Վազգեն Տերոյանի անունը։